Դովիլի փաստաթուղթը Դեյտոնի ուրվականն է, այսօր հայտարարեց Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Լեռնային Ղարաբաղի հարցով առաջի նախագահի խորհրդական Դավիթ Շահնազարյանը։ Ըստ նրա, Դովիլում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահի երկրների նախագահների արած հայտարարությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ հստակորեն տարբերվում էր նախորդ երեքից։ Դա ըստ էության պահանջ է ներկայացված նախ Սերժ Սարգսյանի և Վիլհամ Ալիևին։ Հստակ պահանջ, բայց ոչ վերջնագիր, պատասխանելով ԱՄԵԿ Պլյուսի հարցին նկատեց Դավիթ Շահնազարյանը։ Մյուս տարբերությունն այն է, որ այս անգամ փաստաթղթում հստակ ակնարկվում է. ժամանակն ավարտվել է և պետք է համաձայնության փաստաթուղթ ստորագրվի, ըստ էության ոչ մի ձգձգում ընդունելի չէ։ Այն կողմը, որը փորձանի ընդհանրապես հրաժարվի, կարող է շատ խստորեն պատժվել։ Դավիթ Շահնազարյանը հետևություն է արել Ղարաբաղյան խնդրի շուրջ վերջին զարգացումներից։ Եռանախագահողները վստահ են, որ Սերժ Սարգսյանի հետ խնդիր չեն ունենալու, բայց վստահ չեն, որ առայժմ խնդիր չեն ունենալու Իլհամ Ալիևի հետ։ Ըստ Շահնազարյանի, երբեք համանախագահող երկրների դիրքորոշումներն իրար այնքան մոտ չեն եղել, որքան այսօր։ ՀԱԿ ներկայացուցիչը կարծում է, որ անգամ հնարավոր է մոտապագայում երեք համանախագահող երկրները համաձայնության գան ազատագրված տարածքներում խաղաղապահների տեղակայման նրանց մանդատի զորքի համակազմի վերաբերյալ։ Հայաստանի իշխանությունները հայտնվել են շատ բարդագույն կացության մեջ, երբ նրանք ստիպված են գնալ շատ լուրջ պատասխանատու քայլերի, երբ Հայաստանում առկա է շատ խոր քաղաքական ճգնաժամ, ծանր և օրստորե ծանրացող սոցիալ տնտեսական վիճակ, և այս պայմաններում գնալ նման քայլերի, դա կարծում եմ կլինի առնվազն արկածախնդրություն կամ բախտախնդություն։ Այս իրավիճակում իշխանություններին այլ բան չի մնում, քան գնալ արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրությունների։ Դավիթ Շահնազարյանը կարծում է, որ ցանկացած փաստաթուղթ Ղարաբաղյան խնդրի կարգավորման վերաբերյալ պետք է ստորագրի վստահություն վայելող իշխանությունը, իսկ եթե լինի հանդակվի, ապա ոչ թե Հայաստանում, այլ Ղարաբաղում, և ամեն ինչ պետք է արվի Ղարաբաղը բանակցային սեղանի շուրջ վերադարձնելու համար։ Արտահերթ ընտրությունները կարող են նաև այս հնարավորությունը ստեղծել։ Իսկ վերջում Դավիթ Շահնազարյանը կանխատեսեց, որ մոտ ապագայում անպայման փաստաթուղթ կստորագրվի։ Եթե ոչ Կազանում, ապա հաջորդ հանդիպման ժամանակ շատ մեծ է հավանականությունը, որ կստորագրվի փաստաթուղթ, որը նշում եմ, մենք չգիտենք ինչ փաստաթուղթ է, ոչ մեկս չենք տեսել, բովանդակության մասին չեմ խոսում։ Անից անմիջապես հետո շատ արագ կսկսվի աշխատանքը մեծ պայմանագրի վրա։ Դիանա Մարկոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՎ։